Այսպես եթերում Կիրակնօրյա վերլուծականն է, ձեզ հետ Թամրազյանն է։ Այս շաբաթը մեր տարածաշրջանի համար մեծ եվրոպական շաբաթ էր։ Հայաստանը ընդհուպ մոտեցավ Եվրամիությանը, Եվրամիության սահմանակից երկիր դառնալու իրական հեռանկարով։ Եվրոպական խորհուրդը թեկնածու երկրի կարգավիճակ շնորհեց Վրաստանին։ Բացի այդ, Եվրամիությունը անդամակցության բանակցություններ սկսեց Ուկրաինայի և Մոլդովայի հետ։ Այսպիսով, Եվրամիությունը տարիներ տևած անվճռականությունից հետո վերջապես անցավ կտրուկ գործողությունների։ Եվրամիության ղեկավարների Հայաստանին վերաբերող վերջին հայտարարությունները նույնպես նոր հույսեր են արթնացնում, որ 2013 թվականին Ռուսաստանի կողմից կոպտորեն ընդհատված Հայաստանի եվրոպական իղձերը կարող են շարունակություն ունենալ։ Ի դեպ, Հայաստանի ղեկավարների վերջին հայտարարություններում հստակ ձևակերպումներ կան այն մասին, որ Հայաստանը նույնպես եվրոպական ձգտումներ ունի։ Այդ մասին ասաց արտգործնախարար Արարատ Միրզոյանը իր վերջին եվրոպական այցերի ընթացքում, իսկ վարչապետ Փաշինյանը բացահայտ հայտարարեց, որ Հայաստանը պատրաստ է այնքան մոտենալ Եվրամիությանը, որքան Եվրամիությունը հարմար կհամարի։ Եվրամիության և Հայաստանի հարաբերություններում սերտացման միտումն ակնհայտ է։ Հայաստանի վարչապետի աննախադեպ ելույթը Եվրախորհրդարանում, Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների այցերը Բրյուսել և Եվրամիության անդամ երկրների մայրաքաղաքներ, ինչպես նաև Եվրամիության բարձրաստիճան պաշտոնյաների հաճախակի դարձած այցերը Հայաստան, աճող երկուստեք հետաքրքրության վկայություն են։ Եվրամիությունը կրկնապատկում է իր դիտորդների թիվը Հայաստանում, Ղարաբաղի փախստականներին հատկացվող եվրոպական օգնության ծավալները աճում են։ Եվրամիությունը նույնիսկ պատրաստ է իր ներդրումը կատարել Հայաստանի պաշտպանունակության ամրապնդման գործում, պատրաստ է ազատականացնել վիզային ռեժիմը։ Եվրամիության առաջատար երկիր Ֆրանսիան արդիական զենքեր է մատակարարում Հայաստանին, հայտարարելով, թե Հայաստանի պաշտպանունակության ամրապնդումը իր առաջնահերթ արտաքին քաղաքական խնդիրներից է։ Այս շաբաթ արտգործնախարար Արարատ Միրզոյանը հատուկ պատվի էր արժանացել, նա հրավիրվել էր մասնակցելու Եվրամիության անդամ երկրների արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին։ Նիստին ներկա են գտնվել Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ, Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը, Եվրամիության հարևանության ընդլայնման հարցերով հանձնակատար Օլիվեր Վարհեյը և Եվրամիության անդամ երկրների արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարները։ Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգում ուրվագծվում է նաև մեկ այլ կարևոր միտում։ Հայաստանի ղեկավարները հրաժարվում են մասնակցել Մոսկվայի ստեղծած հետխորհրդային կառույցների աշխատանքներին։ Վարչապետը հրաժարվում է մասնակցել ՀԱՊԿ-ի և ԱՊՀ-ի գագաթնաժողովներին։ Երևանի և Մոսկվայի ռազմական ու քաղաքական տարանջատումը նկատելի է դարձել անզեն աչքի համար, այդ մասին հաճախակի են անդրադառնում արևմտյան առաջատար լրատվամիջոցները։ Այդ մասին խոսում նաև արևմտյան քաղաքական միջանցներում ու հարթակներում։ Հայաստանը հեռանում է հետխորհրդային ինտեգրացիոն միություններ, ինչպես սիրում են բնութագրել այդ կառույցները Կրեմլի քարոզիչները։ Սակայն Կրեմլը փորձում է ցույց տալ, որ ամեն ինչ նորմալ է, ոչինչ տեղի չի ունենում։ Այս շաբաթ հերթական ասուլիսային մարաթոնի ընթացքում Ռուսաստանի նախագահ անդրադարձավ այն հարցին, թե ինչու Հայաստանը չի մասնակցում ՀԱՊԿ և ԱՊՀ գագաթնաժողովներին։ Դիտենք։ В 2024 году председательство в СНГ переходит к России. И в Бишкеке 13 октября вы сказали, что Россия настроена на активную работу по продолжению, по поддержанию продолжения авторитета Содружества. Но дело в том, что Молдова говорит о том, что, возможно, выйдет из Союза, а премьер-министр Армении Никол Пашинян в последнее время игнорирует все саммиты лидеров СНГ, ЕАЭС и ОДКБ. Вот насколько позиция Еревана критична для организации ОДКБ, и как вы в целом оцениваете интеграционное объединение на постсоветском пространстве?
Что касается Армении, там же непростые процессы происходят, связанные с Карабахом. Но это мы же все понимаем. Но не мы же отказались от Карабаха. Это Армения признала, что Карабах является частью Азербайджана. Сделали это инициативно, на самом деле. И нас особенно не информировали о том, что готовится к принятию такого решения. Это просто констатация факта. Потому что там есть в этом и плюсы, и минусы. Значит, ну так произошло. И процессы сложные внутриполитические. Не думаю, что в интересах Армении как-то прекратить свое членство в СНГ, в Евразес, в ОДКБ. В конечном итоге это все равно выбор государства. Но что касается отсутствия премьер-министра Армении на мероприятиях общих, ну, мы знаем, что это связано, ну, во всяком случае, так как мы знаем, связано просто с некоторыми процессами в Армении и не связано с желанием или нежеланием продолжать работу в этих интеграционных объединениях. Мы посмотрим, как будет ситуация развиваться. Իսկ հիմա փորձենք հասկանալ, թե որքան տևական ու որքան էական կարող է լինել Եվրամիության հանձնառությունը Հայաստանին օգնելու հարցում եւ ինչ զարգացումներ կարելի է ակնկալել, որոնք կնպաստեն Հայաստանի անվտանգության եւ ինքնիշխանության համապնդմանը։ The guest of my Sunday show from the Իմ Կիրակնօրյա վերլուծականի հյուրը Բերլինից Գուստավ Գրեսելն է, արտաքին հարաբերությունների Եվրոպական խորհրդի ավագ փորձագետ։ Նա հրապարակել է մի հետազոտական աշխատանք, թե ինչպես կարող է Եվրամիությունը ուժեղացնել Հայաստանի դիմադրողականությունը Լեռնային Ղարաբաղի պատերազմից հետո։ Պարոն Գրեսել, շնորհակալություն այս հարցազրույցի համար։ Թույլ տվեք սկսել հարցազրույցը Եվրոպական խորհրդի որոշմամբ Վրաստանին թեկնածուի կարգավիճակ տրամադրելու եւ Ուկրաինայի ու Մոլդովայի հետ անդամակցության բանակցություններ սկսելու վերաբերյալ։ Կարող եք խոսել այս զարգացման կարևորության մասին, ինչպես տարածաշրջանի, այնպես էլ Հայաստանի համար, խնդրեմ։ As well as for Armenia. Well, of course it's for Ukraine it's predominantly in the war a signal that it's not all in vain. Իհարկե Ուկրաինայի համար պատերազմի պայմաններում դա հիմնականում ազդանշան է, որ այն ամենը, ինչ նրանք անում են, իզուր չէ եւ որ ունեն ավելի լավ Ուկրաինա ունենալու հեռանկար։ Թեև դեռևս անորոշ են մնում հարցերը կապված նրանց առավել հրատապ պատերազմական կարիքների հետ, ինչպիսիք են ռազմական եւ երկիրը պահպանելու համար միկրոֆինանսական օգնությունը։ Եվ դա ցավալի է, սակայն գոնե սկզբունքորեն բաց դռների քաղաքականությունը շարունակում է ակտիվ մնալ։ Ինչ վերաբերում է Վրաստանին, ապա նա այժմ ունի թեկնածուի կարգավիճակ, բայց հաշվի առնելով այդ երկրի ներքաղաքական գործընթացները եւ քաղաքական կոռուպցիան, ես թերահավատ եմ, որ Վրաստանը կկարողանա արագ հասնել մյուս թեկնածու երկրներին եւ իրապես հայտնվել թեկնածու երկրների շարքում։ Թեկնածու դառնալն առնվազն խթան է Վրաստանի համար, բայց արդյոք ներկայիս կառավարությունը պատրաստակամ է կոսմետիկ փոփոխություններից զատ իսկական բարեփոխումներ կատարել։ Դա դեռ պետք է տեսնել։ Whether the current government is willing to reform beyond cosmetic is something that remains to be seen. Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը Ազատություն ռադիոկայանին այս շաբաթ տված հարցազրույցում ասել է, որ Եվրամիությունը քրտնաջան աշխատում է օգնելու Հայաստանին ու Ադրբեջանին շարունակել բանակցությունները խաղաղության պայմանագրի շուրջ։ Այժմ ես մեջբերում եմ նրան։ Մենք վճռական ենք Եվրամիության կողմից աշխատելու գործընկերների եւ նրանց հետ ապահովելու, որ որքան հնարավոր է շուտ խաղաղության պայմանագիր ստորագրվի երկու կողմերի միջև։ Ցավոք սրտի, չնայած Եվրամիության այս ջանքերին, Ադրբեջանի նախագահը մինչև այժմ հրաժարվում է օգտագործել Եվրամիության միջնորդական ջանքերը, հրաժարվում է գնալ Բրյուսել եւ հանդիպել Հայաստանի վարչապետին ու հրաժարվեց իր արտգործնախարարին ուղարկել նաեւ Բրյուսել, հանդիպել ու բանակցել Հայաստանի արտգործնախարարի հետ։ Ինչ եք կարծում, ինչու է Ալիևը մերժում բրյուսելյան հարթակը? Rejects Brussels platform.
Well, he also rejected the offer to go to Granada. Նա մերժել է նաև Գրանադա մեկնելու առաջարկը։ Նա այնքան էլ ոգևորված չէր եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովից։ Իհարկե, ես չեմ կարող մտնել նրա գլխի մեջ, բայց ինչպես ես եմ հասկանում, նա իրեն հարմարավետ է զգում ռազմական հավասարակշռության առումով գերակայություն ունեցող կողմի դերում։ Ինչու նա պետք է պարտավորվի ստորագրելու իր գործողությունների ազատությունը սահմանափակող պայմանագրեր, եթե նա այդ ազատությունն ունի։ Երկրորդն այն է, որ նա իրեն բավականին հարմարավետ է զգում ինչպես Թուրքիայի հետ դաշինքում, այնպես էլ փաստացի համագործակցելով կամ դաշնակից լինելով Ռուսաստանի հետ։ Պետք չէ թերագնահատել այն հանգամանքը, որ դեպի Իրան հյուսիս-հարավ միջանցքը կարևոր նշանակություն ունի Ռուսաստանի համար պատերազմի ժամանակ իր մատակարարումները ապահովելու տեսանկյունից։ Իսկ Ադրբեջանը դրա մի մասն է։ Թուրքիայի եւ Ռուսաստանի հետ գործ ունենալը նրան միշտ ավելի շատ դիվանագիտական ազատություն կտա, քան եվրոպացիների հետ հարաբերվելը։ Նա այնպիսի զգացողություն ունի, որ գրպանել է Եվրոպան, քանի որ Ռուսաստանից գազի մատակարարման դադարեցման պայմաններում Եվրոպային գազը խիստ անհրաժեշտ է, եւ դա թույլ է տալիս նրան համարել, որ առայժմ կարող է անտեսել եվրոպացիներին։ Հիմա ցավոք այսպիսին է իրավիճակ, եւ իհարկե դրանից է, որ այս ձևաչափերից ոչ մեկն էլ առաջ չի գնում։ That is unfortunately the position, and hence, of course, none of these formats go any further. But you don't often see any country. Հաճախ չեք տեսնի, թե ինչպես է մի երկրի ղեկավարը կոշտ քննադատում մյուս երկրի ղեկավարին։ Ինչպես դա անում է նախագահ Ալիևը, երբ քննադատում է օրինակ Էմանուել Մակրոնին կամ Օլաֆ Շոլցին, ել չեմ խոսում Ժոզեփ Բորելի մասին։ Նման հայտարարություններ մենք կարող ենք լսել միայն Մոսկվայից կամ Մինսկից, իսկ գուցե նա օրինակ է վերցնում իր մերձավոր դաշնակից Թուրքիայի նախագահ Էրդողանից, ով նույնպես քննադատում է բոլորին, հատկապես Էմանուել Մակրոնին։ Ալիևը թիրախավորում է բոլորին, ովքեր խոսում են Ղարաբաղցի փախստականների, նրանց տներ վերադառնալու իրավունքների մասին։ Նա քննադատում է Եվրամիության պաշտոնյաներին, ովքեր առաջարկում են, որ Եվրամիությունը պետք է ռազմական օգնություն տրամադրի Հայաստանին։ Տպավորություն է ստեղծում, որ Ալիևը վստահ է, որ իր գործողությունները հետևանքներ չեն ունենա։ Մի քանի անգամ Եվրամիության առաջնորդներին դրել է անհարմար իրավիճակում հրաժարվելով մասնակցել կարևոր բանակցությունների, նույնիսկ ամենաազդեցիկ եվրոպական երկրների ղեկավարների հետ, ինչպիսիք են Գերմանիայի եւ Ֆրանսիայի ղեկավարները։ Ինչ կասեք դրա մասին? Countries such as Germany and France. Well, what do you say about this? Yeah, he feels self-confident, that's for sure, and he thinks that he has nothing to fear from the West because there is a lot of empty talk. Այո, նա իրեն ինքնավստահ է զգում, դա հաստատ է։ Նա կարծում է, որ արևմուտքից վախենալու բան չունի, քանի որ դատարկ խոսակցությունները շատ են։ Ցավոք, նա ոչ լիովին է սխալվում այդ հարցում։ Եվրոպացիները շատ դանդաղ են եղել գործերով ապացուցելու, որ պատրաստ են պատժամիջոցներ կիրառել այնպիսի հարցերում, ինչպիսիք են փողը եւ ռազմական օգնությունը։ Շատ հաճախ միջազգային կարգի մասին խոսակցությունները մնում են անհետևանք զրույցներ։ Հենց դա էր պատճառը, որ Մոսկվան իրեն համարձակ կամ ազատ էր զգում Ուկրաինա ներխուժելու հարցում։ Ահա թե ինչու Թուրքիան նույնպես իրեն ազատ է զգում ու կարողանում է շանտաժի ենթարկել Եվրամիությանը փախստականների հարցում կամ առաջ է գնում Լիբիայի հետ ծովային սահմանազատման պայմանագրերի հարցում, որոնք եթե որևէ մեկը ճանաչի դրանք, կլինեն Հունաստանի շահերի հաշվին։ Սա մի տեսակ ավտորիտար մարտավարություն է, թե ինչպես արհամարել ժողովրդավարությունները, որովհետև դրանք դանդաղ են եւ համաձայնության շուրջ են կառուցված, ու թե ինչպես ապավինել մի հայեցակարգի, որ եթե գրպանում ես որոշ եվրոպական ղեկավարներին գազով կամ ուղակի կոռուպցիայով, ապա հիմնականում կարող ես վերահսկել ողջ կառույցը։ Դե դա որոշ ժամանակ աշխատում է, բայց խնդիրն այն է, որ երբ չափն անցնում ես, թակարդը փակվում է։ Իսկ հետո իհարկե դա բոլորովին այլ պատմություն է դառնում։ Մենք դա տեսնում ենք Ուկրաինային տրամադրվող ռազմական օգնության օրինակով։ Ռուսները համոզված էին, որ եվրոպացիները ոչինչ չեն անի։ Հիմա իհարկե կարող ենք վիճել, թե արդյոք բավարար չափով են օգնում Ուկրաինային, բայց դե անում են դա։ Այն մինչ այժմ աշխատում է, բայց կավարտվի իհարկե։ Այժմ Ալիևը լիովին վստահ է զգում, որ նա այն կողմն է, որ ունի առավելություն հատկապես ռազմական առումով։ Այդ իսկ պատճառով ես անձամբ փորձում եմ զգուշացնել Եվրոպայում որոշումներ կայացնողներին, որ եթե չփոխեք ուժերի ռազմական հավասարակշռությունը, ապա ավելի
նյուանսային դիվանագիտական իրավիճակի չեք հասնի, քանի որ ճնշումը գործում է այնքան ժամանակ, քանի դեռ ունեք այն կիրառելու գործիքներ, այնպես որ նրանց զրկեք գործիքներից եւ այդ դեպքում հավանաբար դիվանագիտորեն amեն ինչ ավելի լավ կդասավորվի. So decline them the instruments and then things will probably turn better diplomatically. Ձեր հետազոտական հոդվածում դուք գրել եք, որ Հայաստանը կարողացել է տեղավորել Լեռնային Ղարաբաղից փախած մարդկանց մեծ մասին։ Այսպիսով փախստականների ճգնաժամը կանխվեց, բայց ինչպես ասացիք, Հայաստանին այլ մարտահրավերներ են սպասվում, եթե Ադրբեջանը որոշի ներխուժել Հայաստանի տարածք։ Այսպիսով դուք եզրակացնում եք, որ անվտանգության հետ կապված մտահոգությունները հեռու են ավարտված լինելուց։ Ինչ կարող է տեղի ունենալ։ Դուք զգուշացրել եք Եվրամիության առաջնորդներին Սյունիքի մարզում Ադրբեջանի կողմից հնարավոր ռազմական գործողությունների մասին։ Խնդրում եմ, եթե կարող եք խոսեք անվտանգության այս մարտահրավերների մասին ավելի մանրամասն։ Yes, so the problem is that the military superiority of Azerbaijan in terms of having more equipment, having more ammunition, having access to better technology still persists. Now, especially southern Armenia, you have high mountains, except for the very south, a few trees. Այո, խնդիրն այն է, որ Ադրբեջանի ռազմական գերազանցությունը ավելի շատ տեխնիկա ունենալու, ավելի շատ զինամթերք ունենալու, ավելի շատ տեխնոլոգիաների հասանելիության առումով դեռ պահպանվում է, հատկապես հարավային Հայաստանում, որտեղ ունեք բարձր լեռներ, բացառությամբ անմիջապես հարավում, որտեղ քիչ ծառեր կան, շատ քիչ բնական խոչընդոտներ կան, որտեղ կարելի է թաքցնել հետևակներին։ Այսպիսով ԱԹՍ-ների պատերազմի պարագայում, երբ օդում ունեք գերազանցություն, ունեք իրավիճակի վերաբերյալ կատարյալ իրազեկվածություն, դուք կարող եք բավականին հեշտությամբ հարվածել ավելի թույլ դիրքեր ունեցող հակառակորդին, եւ դա հիմնականում այն առավելությունն է, որն օգնեց Ադրբեջանին նաեւ 2020 թվականին, այնուհետեւ այս տարվա սեպտեմբերի 19-ի պատերազմում, որն այնքան կարճ էր եւ միակողմանի, այնպես որ վտանգը դեռ պահպանվում է եւ մենք լսում ենք Բաքվից հնչող ռետորաբանությունը, որում Հայաստանի հարավային հատվածներն անվանում են Արևմտյան Ադրբեջան։ Նրանք ասում են, որ մեզ խոստացել են միջանցք ու եթե չստանանք այն, մենք դա կվերցնենք եւ այլն։ Ոմանք ասում են, որ դա պարզապես ռետորաբանություն է, բայց եթե նայեք, թե ինչ է տեղի ունեցել Ուկրաինայում, եթե նայեք, թե ինչ է տեղի ունեցել վերջին 3 տարիների ընթացքում Լեռնային Ղարաբաղում, ապա իհարկե կարող եք ասել, որ այս ռետորաբանությունը ինչ որ պահի գործողության է վերածվում։ Եվ հիմա իհարկե մենք մտնում ենք ձմեռ, որտեղ Ադրբեջանի տեխնոլոգիական առավելությունն էլ ավելի մեծ է, քանի որ նրանք ունեն ավելի լավ ձմեռային հանդերձանք, շատ անօթաչուներ, շատ ինքնաթիռներ, ջերմային տեսողության սարքերով հագեցած շատ տանկեր, որոնք կարող են հատկապես ձմռանը հեշտությամբ բացահայտել թիրախները։ Այսպիսով կա այս խնդիրը, իսկ Ալիևը, ով մինչ այդ հայտարարում էր, որ ամբողջ Ադրբեջանը իմն է եւ որևէ մեկի համար էքսկլավներ ունենալու իրավական հիմքեր չկան, հանկարծ սկսում է բացահայտել, որ Հայաստանում պետք է լինեն ադրբեջանական անկլավներ եւ բարձրաձայնում է այդ հարցերը։ Սրանք բոլորը նշաններ են, որ նա չի բացառում հետագա ռազմական ուժի կիրառումը եւ ունի դրա հնարավորությունը։ Այդ իսկ պատճառով ես եվրոպացիներին ահազանգեցի, որ դուք պետք է ինչ-որ բան անեք, որովհետեւ Եվրոպայում այնքան էլ չեն հասկանում, որ այժմ հակամարտության բնույթը փոխվել է։ Նախկինում, երբ խոսքը վերաբերում էր Լեռնային Ղարաբաղին, դասական անհրաժեշտություն կար հավասարակշռելու պետության ինքնիշխանության իրավունքները փոքրամասնության ինքնորոշման իրավունքի հետ, ու Եվրոպան դժվարությամբ պայծանում էր դա։ Ու եթե հիշում եք բոլոր քննարկումները Արևմտյան Բալկանյան պատերազմներում այն մասին էին, թե արդյոք մենք պետք է ճանաչենք Սլովենիան կամ Խորվաթիան, արդյոք մենք պետք է ճանաչենք Բոսնիան, իսկ ինչպես վարվել Բոսնիայում սերբական փոքրամասնության հետ։ Դեյթոնյան պայմանավորվածությունները մեկ վայրկյանում չեն ձեռք բերվել։ Դա շատ երկար գործընթաց էր, թե ինչպես լուծել այս երկու սկզբունքների հարցը։ Եվ նույնը իհարկե եղել է այս հին հակամարտությունում, բայց այն այժմ լուծված է։ Ինձ դուր չի գալիս լուծումը, բայց հիմա դա այդպես է։ Իսկ հիմա ըստ էության խոսքը զուտ միջազգային սահմանների ու Հայաստանի ինքնիշխանության մասին է։ Հայաստանի իշխանության վերահսկողությունից դուրս միջանցքը Հայաստանի ինքնիշխանության ակնհայտ խախտում կլինի, իսկ եվրոպացիներն այստեղ իրականում անաչառության հիմք չունեն։ Հայաստանն ունի իր սահմանների նկատմամբ իրավունք եւ ունի ինքնիշխանության իրավունք, ինչպես Ուկրաինան ունի իր սահմանների եւ ինքնիշխանության իրավունք։ Այսպիսով խոսքը արժեքների հավասարակշռության մասին է, որը այս հակամարտությունում կտրուկ փոխվեց այս տարվա սեպտեմբերի 19-ին,
Եվ եվրոպացիները դեռևս չեն հասկանում դա, չեն հասկանում, որ հիմա դա էթնիկ հակամարտություն չէ, որտեղ պետք է անկողմնակալ դիրքորոշում պահպանել կողմերի միջև, որովհետև իհարկե պետք է խուսափել մեկ էթնիկ խմբի կողմը բռնելուց։ Հիմա դա միջպետական հակամարտություն է սահմանների եւ ինքնիշխանության շուրջ, ինչն իրավաբանորեն բոլորովին այլ բան է։ Ինչ վերաբերում է նրան, թե արդյոք եվրոպացիները պետք է զգույշ լինեն եւ չզիջեն հակամարտության կողմերից մեկին, դե դա չպետք է անել նախորդ փուլում, կամ կարող եք պնդել, որ խելամիտ չէր դա անել նախորդ փուլում, բայց հիմա մենք հստակ ունենք պայքար միջազգայինորեն ճանաչված սահմանների համար, ոչ թե Արցախի հանրապետության, այլ միջազգայինորեն ճանաչված սահմանների համար։ Sort of taking side of an ethnicity in such a, or now it's an interstate conflict on borders and on sovereignty. That's legally a completely different affair. And hence also there, for example, the European caution and say, well, we shouldn't arm one side in the conflict. Yes, if you should not arm or you should not do that in the previous phase, or you could argue that it was not. Իրավական առումով դա այլ բան է, իսկ դուք այս դեպքում կապված չեք անաչառությամբ ու չեզոքությամբ, քանի որ Հայաստանն ունի իր սահմանների նկատմամբ իրավունքը։ Այնպես որ այո, այդ իսկ պատճառով մեր հոդվածում առաջարկվում է ռազմական օգնություն տրամադրել Հայաստանին։ Իհարկե Հայաստանը շատ անելիքներ ունի անելու, որպես հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկիր, նա հետևում էր խորհրդային ռուսական ավանդույթներին եւ օրինակներին, եւ ինչպես տեսնում ենք, նաեւ Ուկրաինայում պատերազմելու այս ձևն այնքան էլ հաջող չէ, բայց մյուս կողմից դրանից շեղվելը երկարաժամկետ գործընթաց է։ Մենք նաեւ տեսել ենք Ուկրաինայում, որ 2014 թվականից ի վեր մի քանի տարբեր պաշտպանական բարեփոխումներ են պահանջվել, որպեսզի ուկրաինացիներին հասցնեն այնտեղից, որտեղ նրանք եղել են 2014 թվականին, դեպի այնտեղ, որտեղ նրանք այժմ են գտնվում եւ որտեղ ակնհայտորեն ավելի ունակ են։ Իսկ Հայաստանում իհարկե սա եւս կլինի երկարաժամկետ գործընթաց, որը կրկին մարտահրավեր է նետում եվրոպացիներին, որովհետեւ եթե հիմա ինչ-որ բան լինի, ուղղակի չես կարող ասել լավ, հայերին հիմա կուժեղացնենք, որ կարողանան պաշտպանվել, որովհետեւ դա որոշ ժամանակ կպահանջի։ Դուք պետք է տեղյակ լինեք, որ եթե Ալիևը որոշի ինչ-որ բան անել, դուք կարող եք շատ արագ գործել եւ ավելի լավ է նախորդ պլաններ կազմել, թե ինչ եք անելու պատժամիջոցների առումով, ինչ եք անելու դիվանագիտական ճշմարտ առումով, ինչ եք անելու տնտեսական ճշմարտ առումով, ինչ եք ասելու Անկարային, եթե նրանք շարունակեն աջակցել Բաքվին, եթե ինչ-որ բան պատահի, որովհետև ինչքան անպատրաստ լինես, այնքան վատ կարձագանքես հնարավոր սցենարների։ What you're going to do with diplomatic pressure, what you're going to do with economic pressure, how you will tell that to Ankara, what the consequences for them would be if they continue to support this in case something happens, because the more you are unprepared, the worse you will react to any contingency. Now, Mr. Gasov, do you think that Պարոն Գրեսել, ինչ եք կարծում, եվրոպացիները պատրաստ են դա անել, արդյոք նրանք իսկապես պատրաստ են այդքան հեռուն գնալ հակամարտությունը կանխելու համար, conflict, what do you think? I think that Europeans as a collective are not. Individual member states are, and they're making contingency plans what and how to do. Կարծում եմ, որ եվրոպացիները որպես կոլեկտիվ պատրաստ չեն, առանձին անդամ երկրները պատրաստ են եւ նրանք պատրաստում են արտակարգ իրավիճակների պլաններ, թե ինչ անել եւ ինչպես անել։ Ովքեր դա չեն անում, ասում են դե դեռ ոչինչ չի եղել։ Այժմ կարելի է պնդել, որ երկու բան հնարավոր է տեղի ունենա, եթե ինչ-որ բան պատահի։ Մեկն այն է, որ եվրոպացիները կմնան պառակտված եւ ոչինչ չեն անի, կամ այն օրը, երբ ինչ-որ բան տեղի ունենա, նրանք, ովքեր նման սցենարի համար պլաններ են կազմել ու ֆրանսիացիներն այստեղ առաջատար են կասեն, տեսեք, մենք ձեզ ասում էինք, ուրեմն հիմա մեր պլանը հետևյալն է, քայլ առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, մենք ձևավորելու ենք միջոցառումների պլանը, իսկ դուք պետք է հետևեք մեզ։ Հիմա եթե մենք հետադարձ հայացք գցենք ու տեսնենք, թե ինչ է եղել 2022 թվականի փետրվարին, նույնը եղավ Ռուսաստանի եւ Ուկրաինայի դեպքում։ Գերմանացիներն օրինակ ասում էին, որ դե Ռուսաստանը չի ներխուժի Ուկրաինա, որ ռուսները պարզապես ուզում են ավելի շատ լծակներ ստանալ Մինսկի
երկրների բանակցություններում, բայց չեն ներխուժի Ուկրաինա, իսկ մյուսները սկսեցին պատրաստել Ռուսաստանի բանկային ոլորտի դեմ պատժամիջոցներ, ռուսական գազատարների դեմ պատժամիջոցներ եւ այլն։ Եվ ասացին, դե եթե ճիշտ եք, ուրեմն ոչինչ չի լինելու, բայց եթե մենք ենք ճիշտ, ուրեմն Գերմանիան դու պետք է հետևես մեզ եւ հիմնականում այդպես էլ եղավ ներխուժման պահին։ Հետո Շոլցը խոստովանեց, մենք սխալ էինք, նրանք ճիշտ էին, ուստի մենք կմիանանք նրանց։ Եվ այժմ Գերմանիան ռազմական օգնության ամենամեծ եվրոպական դոնորն է, թեև երբեք չէր մտածում, որ դա կլինի այդպես։ Նման բան կարող է լինել նաև Հայաստանի դեպքում։ Հունգարիան թերահավատներից է, ինչպես նաև Բուլղարիան, Ռումինիան, Իտալիան եւ Հունաստանը, քանի որ ինչպես Գերմանիան մինչև ուկրաինական պատերազմը կախված են էներգակիրներից, իսկ Օրբանի մոտ դա գաղափարական է, բայց շատ եվրոպական պետություններ դրանից ավելի մեծ կախվածություն ունեին Ռուսաստանից մինչ պատերազմը, եւ Ռուսաստանը նույնպես կարծում էր, որ եվրոպական շատ երկրներ նրա գրպանում են, որ եթե գործեն, ոչինչ էլ չի լինի։ Եթե ես լինեի Ալիևի տեղը, խաղադրույք չէի դնի դրա վրա, որ ոչինչ էլ չի լինելու։ Before the war and also thought they had pocketed sufficient European capitals that if they react, nothing will happen. If I were Aliyev, I would not bet that nothing will happen. And what do you think? Which countries? Իսկ ինչ եք կարծում, որ երկրներ են պատրաստ ունենալ իրենց սեփական պլանավորումը արտակարգ իրավիճակի դեպքում։ Ֆրանսիան դա մեկ։ Ձեր կարծիքով որոնք են այլ երկրներ, որոնք կարող են հետևել ֆրանսիացիներին։ Ինչ եք կարծում? Do follow the French? What do you think? Well, you have the northern Scandinavian countries. You also have Spain. Germany is. Դուք ունեք հյուսիսային սկանդինավյան երկրներ, դուք ունեք Իսպանիա, այդ հարցում Գերմանիան այնքան пассив չէ, որքան նախկինում։ Գերմանիան կարծում է, որ այստեղ մի փոքր այլ դերակատարություն ունի։ Շոլցը դեռ պարբերաբար հեռախոսազրույցներ եւ անձնական զրույցներ է ունենում Էրդողանի հետ։ Եվ եթե ինչ-որ բան պատահի, ապա Գերմանիայի դերը կլինի տարբեր ձևերով Էրդողանին համոզելը, որ նա ոչ մի բանում չպետք է սատարի Ալիևին։ Արդյոք դա կաշխատի թե ոչ, մնում է բաց հարց, քանի որ մենք բոլորս գիտենք, որ Ադրբեջանը դարձել է Թուրքիայի ներքին քաղաքականության մի մասը։ Դա բարդ իրավիճակ է։ Ալիևը մեծապես աջակցում է Էրդողանի արդարություն եւ զարգացում կուսակցությանը։ Թուրքական հասարակության համար Էրդողանի կուսակցությանը պատկանող ԶԼՄ-ները 2020 թվականի պատերազմը ներկայացրեցին որպես մի տեսակ իրենց պատերազմ, եւ դա հաջողվեց։ Այսինքն սա նաեւ ազգային հպարտության պահ է։ Այսպիսով նրա համար խաղադրույքները մեծ են, սակայն գերմանացիները փորձում են Էրդողանին փոխանցել այն միտքը, որ Թուրքիայի Եվրոպայից տնտեսական կախվածության պայմաններում այդ երկրի նկատմամբ աճում է հիասթափությունը տարբեր հարցերում։ Սկսած Ռուսաստանի դեմ պատժամիջոցներից խուսափելուց, բարձր տեխնոլոգիաները մաքսանենգ ճանապարհով Ռուսաստան ուղարկելուց եւ այլն։ Իսկ եթե բանը հասնի դրան, ապա Եվրոպայի ու Թուրքիայի միջև հարաբերությունները անկում կապրեն։ Նրանց միջև կլինի լարվածություն ու Էրդողանը պետք է Բաքվին համոզի, որ այն զսպվածություն դրսևորի ու հիմարություններ չանի։ Սա է Գերմանիայի դերը այս ամենում։ The hard way and the sour way, and that he should exercise restraint on Baku not to do stupid things. That's sort of the role in the whole affair. And now the Azerbaijani president is in fact against including, let's talk about the Nagorno-Karabakh refugee issue. Ադրբեջանի նախագահ Ալիևը պաստորեն դեմ է Լեռնային Ղարաբաղի հայերի հարցը խաղաղության պայմանագրում ներառելուն, ասելով, թե Հայաստանը եթե որոշի ներառել Լեռնային Ղարաբաղից փախստականների հարցը, ապա նա կառաջարկի, որ պայմանագիրը ներառի նաև ադրբեջանցի փախստականների վերադարձի եւ պաշտպանության հարցը։ Բայց եթե ոչինչ չլինի, ուրեմն պատրաստ են հիմա էլ ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Ինչպես է այս խնդրի ընկալումը Եվրամիությունում, արդյոք նրանք կարծում են, որ այս հարցը Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների պաշտպանությունը եւ իրենց տաներ վերադառնալու հնարավորությունը կարեւոր են, էական ու պետք է դառնան ապագա համաձայնագրի մաս, թե դրանցով պետք է առանձին զբաղվել։ What is the perception of this problem in the European Union? Do they think that this issue, the protection of the rights and some possibility for Nagorno-Karabakh Armenians to return to their homes
What do you think? Do they think that this is important, essential, this should be part of the treaty, or it should be dealt with separately? What do you think? Well, the right of return is something that has a very high moral value, and so the principle should be that it should be granted. The practical side of things is Վերադարձի իրավունքը մի բան է, որն ունի շատ բարձր բարոյական արժեք եւ սկզբունքը պետք է լինի այն, որ այս իրավունքը պետք է տրվի։ Սակայն գործի պրակտիկ կողմն այն է, որ ցանկացած մեկը, ով վերադառնում է Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածք, ես նկատի ունեմ, որ եթե հայ է ու մտածում է վերադառնալու մասին, ապա հաշվի առնելով այնտեղ տիրող քաղաքական իրավիճակը, պարզապես դա չեսանի։ Կարելի է թղթի վրա գրել ցանկացած վայր վերադառնալու իրավունքի մասին, բայց ոչ ոք չի օգտվի դրանից, քանի դեռ Ադրբեջանը մի երկիր է, որը շատ իրավունքներ չի տալիս նույնիսկ սեփական քաղաքացիներին։ Եթե դուք նայեք անկախ լրագրողների նկատմամբ բռնաճնշումների մակարդակին, նայեք գրաքննության մակարդակին, լրատվամիջոցների ազատության հետ կապված հարցերին եւ այլն, նույնիսկ ազգային փոքրամասնությունների համատեքստից դուրս, ապա դա վերաբերում է նաև ադրբեջանցիների իրավունքներին, ասելու այն, ինչ ուզում են ասել, քննադատելու կառավարությունը ու այս իրավունքները խիստ սահմանափակված են։ Նույնը վերաբերում է դատական իշխանության անկախությանը, օրենքի գերակայությանը, սեփականության նկատմամբ իրավունքին, եթե ունեք սեփականության թույլտվություն, արդյոք դատարանները համապատասխան կերպով կգործեն, արդյոք ոստիկանությունը սովորական ձևով կպաշտպանի ձեր իրավունքները, թե դրա համար նրան պետք է կաշառք տալ եւ այլն։ Եվ իհարկե Ալիևը չի ցանկանում փոխել սեփական վարչակարգի բնույթը, քանի որ դա իրեն կսպառնա։ Նա հայերին չի տալու այն իրավունքները, որոնցից զրկել է ադրբեջանցիներին, այնպես որ դա նրա համար իրականում անսակարկելի է։ Իսկ եվրոպացիները փաստորեն լռում են այս հարցում։ Ասում են, դե մենք չենք կարող հայերին ասել, որ ձեր փախստականները իրավունք չունեն, որովհետև նրանք հստակորեն ունեն այն իրավունքները եւ կան միջազգային կոնվենցիաներ, որոնք կարգավորում են դրանք եւ որ նրանք հետ չեն կանգնի դրանցից, բայց գործնականում մենք գիտենք, որ վերոհիշյալի պատճառով Բաքուն ի սկզբանե դա չի անի։ Այսպիսով եվրոպական դիրքորոշումն այն է, որ սա մի բան է, որը պետք է որոշվի հայերի մեջ, թե որքան հեռու գնալ կամ չգնալ այս հարցերում։ So here the European position is this is something that needs to be decided amongst Armenians. How far to go and how far not to go. Yes, the enclave thing is of course a blackmail issue, and he uses this as a political weapon. But there are so many. I mean, Baku's Անկլավների մասին խոսակցությունները շանտաժ են։ Ալիևը դա օգտագործում է որպես քաղաքական զենք, բայց Բաքվի դիրքորոշումներն այնքան անհետևողական են։ Օրինակ Ալիևը անկլավների մասին է խոսում, նաև հիմնվելով 1975 թվականի խորհրդային քարտեզների վրա, որոնք ըստ Հայաստանի պետք է լինեն Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանը սահմանազատելու հիմնական քարտեզներ։ Իսկ Բաքուն չի ճանաչում 75 թվականի խորհրդային քարտեզները որպես սահմանային քննարկումների հիմք, բայց միևնույն ժամանակ պնդումներ է անում, հիմնվելով նույն քարտեզների վրա։ Ակնհայտ է, որ սա մարտավարություն է։ Համենայն դեպս Եվրոպայից երևում է, որ այս բոլոր պնդումներում անկեղծություն չկա։ Այդ ամենը մարտավարություն է, ու նա իր ուժային դիրքի լծակները փորձում է օգտագործել այնքան, որքան կարող է։ At least as this is seen from Europe, there's no sincereness in all of these claims. It's all tactics, and he tries to leverage his position of power as much as he can. Now let's talk about Russia factor. Հիմա խոսենք Ռուսաստանի գործոնի մասին։ Ինչպես տեսանք, Ռուսաստանը շատ վատ վարվեց իր նախկին դաշնակից Հայաստանի հետ։ Հայաստանը մենակ մնաց Ադրբեջանի եւ նրա ուժեղ դաշնակից Թուրքիայի հետ։ Թուրքիան նյութատեխնիկական ռազմական աջակցություն է ցուցաբերել, մատակարարել արդիական անօթաչու թռչող սարքեր, որոնք հայտնի են Բայրակտար անունով, ռուս խաղապահներ, որոնք ըստ երակողմ պայմանավորվածությունների պետք է պաշտպանեին հայերին Լեռնային Ղարաբաղում, աճ փակեցին, կարծես ոչինչ չէր կատարում, բայց մենք բազմաթիվ հաղորդումներ ունենք Լեռնային Ղարաբաղի տեղի գյուղացիներից այն մասին, թե ինչպես են ռուսները պահանջում հայ գյուղացիներից վայր դնել զենքեր եւ փախչել Լեռնային Ղարաբաղից։
Սրանք փաստագրական հաղորդագրություններ են, այնուհետև ռուսները Ռուսաստան են տեղափոխել ամբողջ սպառազինություն, այդ թվում 80 տանկ եւ հարյուրավոր այլ արդիական ռազմական տեխնիկա, որոնք Ղարաբաղի պաշտպանության ուժերը թողել են Լեռնային Ղարաբաղում։ Ու մենք չգիտենք դրանք օգտագործվել են արդյոք Ուկրաինայում թե ոչ։ Ինչպես եք բացատրում ռուսական այս դավաճանությունը? Used in Ukraine or not? What is your take on Russian betrayal? Well, it is not unexpected. Russia is not a party that honors any agreement, whether they are those in Armenia, those in Nagorno-Karabakh, those in Ukraine, those with Europe as such. Russia does what suits the interest of the moment and it gives. Դե դա անսպասելի չէ, Ռուսաստանը այն կողմը չէ, որ հարգում է որևէ պայմանավորվածություն, լինի դա Հայաստանում, Լեռնային Ղարաբաղում, Ուկրաինայում կամ Եվրոպայում։ Ռուսաստանն անում է այն, ինչ ձեռնտու է իրեն տվյալ պահին, եւ նրան իր ստորագրած ոչ մի փաստաթուղթ էլ չի հետաքրքրում։ Ռուսաստանը ցնցված էր, որ Հայաստանը գնաց ընտրական ժողովրդավարություն լինելու ճանապարհով եւ դա նրան անընդհատ նյարդայնացնում էր։ Պուտինը շատ լավ է հասկանում Ալիևին, նրանք նույն ցեղատեսակի հետխորհրդային դիկտատորներ են։ Նա համակրանք ունի տարածքային ռևիզիոնիզմի եւ նախկին կայսրության ու փառքի մասին մտածելու նկատմամբ։ Նա կախված է Թուրքիայից, միկրոչիպերի, ռազմական նյութերի, մեքենաների եւ այլնի մաքսանենգ ճանապարհով ներմուծման կարիքի պատճառով։ Նա շատ կցանկանար, որ Թուրքիան ՆԱՏՕ-ում ավելի խոչընդոտող կողմ լիներ եւ փորձել ներսից ոչնչացնել Արևմուտքը, հրաժարվելով վավերացնել Ֆինլանդիայի եւ Շվեդիայի ՆԱՏՕ-ին անդամակցությունը եւ այլն։ Նա չի կարող ուժերը չափել Թուրքիայի հետ, նա չի անելու ու չի ուզում անել դա։ Նա Ադրբեջանից կախված է նաև դեպի Իրան հյուսիս-հարավ միջանցքի հարցում։ Ռուսաստանը նաև մեծ քանակությամբ զենքեր է վաճառել Ադրբեջանին եւ նրանք լավ կոմերցիոն գործընկերներ են։ Պուտինի համար Հայաստանին անտեսելու բազմաթիվ պատճառներ կան։ Միևնույն ժամանակ խնդիրն այն է, որ նա շատ լծակներ ունի Հայաստանի նկատմամբ, սկսած հացահատիկի եւ պարենային մատակարարումներից, էներգետիկայից, ռուսական ընկերությունների դիրքերից Հայաստանում եւ վերջացրած պաշտպանական ոլորտից, որին նա մատակարարում է պահեստամասեր, զինամթերք, այն ամենը, որ օգտագործում է Հայաստանի զինուժը, եւ նա հիմա փորձում է օգտագործել այդ լծակները։ Եթե նայեք ռուսական քարոզչությանը, նրանք ամեն ինչ պատկերացնում են այնպես, կարծես Հայաստանը վատ դաշնակից է, որ նա հեռացել է փառավոր ռուսական կողմից։ Այդ պատճառով էլ նրանց հետ այդպես է եղել։ The issue of defense goods, supply, spare parts, ammunition for all the equipment that the Armenian armed forces operate. And he kind of tries to leverage that now. He also tried to, if you look at the Russian propaganda, they kind of depicted, look, Armenia was a bad ally, it departed from the glorious Russian path, so this is what happens to them. And this is sort of a threat. Moscow it tries to signal to other post-Soviet states in Central Asia, in Belarus, kind of. Սա մի տեսակ սպառնալիք է, որով Մոսկվան փորձում է ազդանշան տալ կենտրոնական Ասիայի մյուս հետխորհրդային երկրներին, նաև Բելարուսին, ասելով՝ տեսեք, դուք արել եք այնպես, ինչպես մենք ենք ասում, թե չէ, սրանք են լինելու հետևանքները։ Ինձ համար դա եւս մեկ պատճառ է փորձելու աջակցել Հայաստանին, որովհետեւ չի կարելի երկրների հետ այսպես վարվել։ Այսպիսով ես կարծում եմ, որ կա շատ ռացիոնալ բացատրություն, թե ինչու է Ղազախստանը շատ արագ հեռանում Ռուսաստանից, քանի որ նրանք չեն ցանկանում, որ իրենց հետ նույն կերպ վարվեն։ Եվ այո, եթե դուք այնպիսի երկիր եք, որն ունի կայսերական կառավարման այսքան երկար պատմություն, իհարկե ձեր բոլոր հարևանները կգնահատեն իրենց ինքնիշխանությունը եւ սեփական քաղաքական գործերը որոշելու կարողությունը, եւ նրանք չեն ցանկանա, որ իրենց իրավունքները ոտնահարի հերթական կայսրությունը։ Այստեղ Երևանի հանդեպ համակրանք ունեն հատկապես Եվրամիության նոր անդամները։ And yeah, that's so here also particularly the new members in the EU have a sympathy for Yerevan. And what do you think of Russia? It seems that Ինչ կարծիքի եք Ռուսաստանի մասին, կարծես թե որպես այդ պայմանավորությունների տակ ստորագրած կողմերից մեկը Ռուսաստանն ամեն ինչ անում է խաղաղության պայմանագրի ստորագրումը թույլ չտալու համար։ Մոսկվան դեմ է Բրյուսելում, եվրոպական մայրաքաղաքներում կամ Վաշինգտոնում ստորագրված ցանկացած պայմանագրի։ Գրեթե ամեն շաբաթ ռուս պաշտոնյաներ, այդ թվում նույնիսկ արտգործնախարար Սերգեյ Լավրովը,
զայրացած քննադատում են Եվրամիությանն ու ԱՄՆ-ին Հայաստանի եւ Ռուսաստանի միջև սեպ խրելու համար, պնդում են, թե արևմուտքը մոլորեցնում է Հայաստանին, բայց ինչպես արդեն տեսնում ենք, շատ հայերի համար Ռուսաստանը անվստահելի է եւ Ռուսաստանը նույնիսկ համարվում է Հայաստանի անվտանգության սպառնալիք։ Հայաստանի պաշտոնյաները, ինչպես տեսնում ենք, բոյկոտում են ՀԱՊԿ հանդիպումները, նրանք բաց են թողնում ԱՊՀ երկրների ղեկավարների բարձր մակարդակի հանդիպումները։ Ինչ կասեք այս մասին? Leaders, what do you have to say about these things? Well, the Russian aim is to create countries that are maximally dependent on them and that have multiple vulnerabilities. So if there were a peace treaty between Azerbaijan and Armenia, Դե Ռուսաստանի նպատակն է ստեղծել այնպիսի երկրներ, որոնք առավելագույն կախվածություն կունենան իրենցից եւ կունենան բազմաթիվ խոցելիություններ։ Այսպիսով, եթե խաղաղության պայմանագիր լիներ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև, դա կվերացներ մեկ հակամարտություն, որը կարող է շահարկվել եւ օգտագործվել ճնշման քաղաքականության համար։ Դրա համար էլ Ռուսաստանը հետամուտ է միջանցքների հարցում, որ կարողանա դրանք վերահսկել, քանի որ այդ դեպքում Հայաստանը կախված կլինի Ռուսաստանից, բայց Ադրբեջանը նույնպես կախվածության մեջ կհայտնվի Ռուսաստանից նրա վերահսկման տակ գտնվող միջանցքից օգտվելու համար։ Այնպես որ դա այն դիրքն է, որտեղ նրանք ցանկանում են լինել, երբ բոլորը կախված կլինեն իրենցից։ Այդ դեպքում, եթե պահանջ ունենան եւ ասեն, որ պետք է այս ու այն անես, պետք է այս ու այն պայմանագիր կնքես, այս ու այն գնես, ստիպված ես լինելու դա անել։ Այլապես դե իրենց վաղուց հաստատված սկզբունքն է եւ իհարկե նրանք փորձում են ծաղողել խաղաղության պայմանագրի շուրջ ջանքերը եւ փորձում են դրանք ներկայացնել ամենավատ լույսի ներքո։ Հուսով եմ, որ սրանք ապարդյուն ջանքեր են լինելու, քանի որ եթե պետությունները լուծում են սահմանի հետ կապված հարցը, դա ամրապնդում է նրանց ինքնիշխանությունն ու անկախությունը։ Սակայն մինչ երկու երկրների միջև խաղաղության պայմանագիր ստորագրելը։ Ի վերջո, կարծում եմ այն կստորագրվի, բայց դա նաև կախված է նրանից, թե որքանով է Հայաստանը խոցելի։ Եվ արդյոք Բաքուն նույնպես փորձում է ազդել թե Անկարայի, թե Մոսկվայի վրա իրենց ապակառուցողական քաղաքականությունը սեփական շահերի սպասարկմանն ուղղելու նպատակով։ Դա մի բան է, որը մենք երբեմն թերագնահատում ենք։ Մենք երբեմն թերագնահատում ենք ադրբեջանցի դիվանագետների հմտությունը։ Դրանք կարող են նաև ներդնել իրենց շահերը այլ երկրների քաղաքականության մեջ, եւ դա անում են Անկարայում, բայց նրանք նաև ջանում են դա անել Մոսկվայում։ They can also insert their interests in other countries' policies, and they do that in Ankara, but they also try hard in Moscow. And United States and ԱՄՆ եւ Եվրամիությունը համակարգում են իրենց ջանքերը համոզելու Ալիևին Հայաստանի հետ բանակցություններ վերսկսելու համար։ Ինչ եք կարծում, նրանց կհաջողվի ինչ որ բան անել մինչև այս տարվա ավարտը կամ գուցե հաջորդ տարվա սկիզբը? Maybe the beginning of next year. I think this will be by and large a thing of next year. This year is, if you look at the EU schedule, it's preoccupied with neighborhood issues. Կարծում եմ, որ սա ամենայն հավանականությամբ կլինի հաջորդ։ Եթե նայեք այս տարվա ԵՄ ժամանակացույցին, ապա այն զբաղված է հարևանության խնդիրներով։ Ուկրաինայի աջակցության հետ կապված դեռ շատ չորոշված հարցեր կան։ Ամերիկացիները փաստորեն արդեն գնում են ձմեռային արձակուրդի։ Տարածաշրջանի վերաբերյալ եվրոպական եւ ամերիկյան դիրքորոշումները գնալով մերձենում են, իսկ ԱՄՆ-ում հաջորդ նախագահական ընտրություններին դեռ 1 տարի ունենք։ Այնուամենայնիվ ռուսները հենց այս խաղաքարտի վրա են հույս դնում, փորձելով ձախողել ամեն ինչ, որ կլինի ԱՄՆ ընտրություններից հետո, հուսալով, որ Դոնալդ Թրամփը կհաղթի ու դուրս կբերի ամերիկյան ներկայությունը եւ դիվանագիտական ջանքերը աշխարհի մեծ մասից, ինչը նրանք հույս ունեն կստեղծի այն վակուումը, որը նրանք կկարողանան զբաղեցնել։ Would win withdrawing US presence and withdrawing US diplomatic efforts for most part of the world, which they hope will provide the vacuum they can fill themselves. About Aliyev's մեկ այլ հարց, որը ես կուզենայի ձեզ տալ, վերաբերում է նախագահ Ալիևի անսպասելի հայտարարությանը 2024 թվականի փետրվարի 7-ին արտահերթ ընտրություններ անցկացնելու մասին։ Ընտրությունները պետք է կայանային 2025 թվականին, բայց նա որոշեց անել դա հաջորդ տարվա սկզբին, քանի որ Լեռնային Ղարաբաղը գրավելուց հետո նրա ժողովրդականությունը Ադրբեջանում բարձր է։ Բայց որոշ փորձագետներ ենթադրում են, որ նա պարզապես ցանկանում է ձգձգել պայմանագրի ստորագրումը, քանի որ չի ցանկանում դա անել հիմա։ Նա հույս ունի, ինչպես դուք ասացիք Պուտինի մասին,
որ ԱՄՆ-ում նախագահական ընտրությունները իր համար էլ բարենպաստ մթնոլորտ կստեղծեն Վաշինգտոնում եւ նա ավելի շատ զիջումներ կստանա Հայաստանից, օրինակ եթե ընտրվի Դոնալդ Թրամփը։ Մենք գիտենք, որ Թրամփն ու Ալիևը նախկինում հարաբերություններ ունեցել։ Ինչ կասեք այս մասին? They had relations previously. So what do you have to say about this? Well, I would not say that elections in Azerbaijan are a too challenging affair, but obviously he also tries for any possible negotiation, trying to portray himself as the kind of strong leader who has a strong domestic mandate that Դե ես չէի ասի, որ Ադրբեջանում ընտրությունները դժվար գործ են, բայց ակնհայտ է, որ նա նաև փորձում է ցանկացած հնարավոր բանակցությունների համար իրեն ներկայացնել որպես ուժեղ առաջնորդ, որն ունի ուժեղ ներքին մանդատ, ինչպես Ռուսաստանի նախագահն է անում դա։ Նրա ներքին մանդատն իսկապես չի ճանաչվում Արևմուտքում որպես ազատ եւ արդար ընտրությունների արդյունքում ձեռք բերված մանդատ։ Սա իհարկե նրա համար հեշտ է անել։ Նա կարծում է, որ հիմա ուժեղ է, Թրամփի վերադարձի հնարավորություն կա։ Թրամփը հարաբերություններ ունի նաև Ալիևի հետ, նա նաև լավ հարաբերություններ ուներ Էրդողանի հետ եւ նա իզոլացիոնիստ է։ Այնպես որ երբեք չգիտես թե որտեղից եւ ինչպես նա դուրս կգա, բայց հավանաբար նա որոշ չափով կհանի ամերիկյան ներկայությունը Եվրոպայից։ Դա իհարկե առնվազն խափանման հնարավորություն է տալիս, բայց ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ, քանի դեռ ռազմական հավասարակշռությունն այդքան շատ է հօգուտ Բաքվի, Ալիևը խաղաղության պայմանագիր ստորագրելու քիչ դրդապատճառներ ունի։ Ինչու պետք է նա անի դա, եթե բոլոր խաղաթղթերն իր ձեռքում են։ Եվրոպական տեսանկյունից իրականում կա ընդամենը երկու ճանապարհ առաջ գնալու։ Մեկը փոխել ուժերի ռազմական հավասարակշռությունը, որպեսզի այդքան անհավասարակշիռ չլինի, եւ երկրորդը աշխատել Թուրքիայի վրա։ Թուրքիան վերջին 3-4 տարիների ընթացքում շատ ուղիղ ձևով աջակցել է Բաքվին։ Turkey has very straightforward seconded Baku for the last 3-4 years. In the beginning of Erdogan's tenure and up until 2016 roughly, that was not so much the case. They were always allied, but not so closely and also. Երբ Էրդողանը նոր եկավ իշխանության ու մինչև 2016 թվականը, դա այնքան էլ այդպես չէր։ Նրանք միշտ էլ ունեցել են դաշնակցային հարաբերություններ, բայց ոչ այնքան սերտ եւ անվերապահ, եւ ամերիկյան եւ եվրոպական ջանքերը նույնպես այդ ճանապարհով են գնում, փորձելով համոզել Էրդողանին վերսկսել բանակցությունները հայ-թուրքական սահմանի բացման եւ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման շուրջ, քանի որ դա նույնպես չափազանց կարևոր է։ Նույնքան կարևոր, որքան Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը։ Էրդողանն ասում էր, դե նախ պետք է լուծել Լեռնային Ղարաբաղի խնդիրը, այնուհետև ես կկարողանամ կարգավորման շուրջ համաձայնագիր ստորագրել։ Ու հիմա նա հեռախոսազանգեր է ստանում Բաքվից, որ նա պետք է նաև այլ պայմաններ առաջ քաշի, բայց թուրք հասարակության տեսանկյունից ինչու պետք է նրանք համաձայնվեն Բաքվի պահանջներին։ Դա նաև մեծացնում է Թուրքիայի խոցելիությունը, եթե նրանց հետ կարելի է այս կերպ վարվել։ Դա այն ճակատն է, որտեղ ամերիկացիներն ու եվրոպացիները որոշակի շարժի հնարավորություն են տեսնում։ Why should they go to further demands of Baku? It also increases Turkish vulnerability if they can be played in such a way. So yeah, that's basically the fronts where the Americans and Europeans send some movement. During Trump's presidency, John Bolton came to Armenia and Ասեմ սակայն որ Թրամփի նախագահության ժամանակ Ջոն Բոլտոնը եկավ Հայաստան եւ ես նրանից հարցազրույց եմ վերցրել Երևանում ԱՄՆ-ի դեսպանատանը։ Նա ասում էր, թե ԱՄՆ-ը պատրաստ է զենք վաճառել Հայաստանին, այսպիսով նա իրականում քննարկել է Հայաստանի ղեկավարության հետ արդյոք նրանք ցանկանում են ԱՄՆ-ի սպառազինությունը եւ որ Միացյալ Նահանգները պատրաստ է զենք վաճառել Հայաստանին։ Նա մասնավորապես ասաց, որ մեր զենքերը շատ ավելի լավն են, քան ռուսների զենքերը։ Այնպես որ ոչ ոք չգիտի, թե ինչ կարող է լինել, եթե Թրամփն ընտրվի, բաներ կարող են փոխվել, բայց իրականում մենք չգիտենք։ Հիմա եկեք խոսենք Եվրամիությանն ուղղված ձեր առաջարկությունների մասին։ Դուք ասացիք, որ Եվրամիության համար առաջնահերթությունը պետք է լինի բարձր մակարդակի քաղաքական ներգրավվածության միջոցով զսպել Ադրբեջանի հարձակումը Հայաստանի վրա։
Ենթադրում եմ, որ Եվրամիության պաշտոնյաները դա արդեն անում են։ Մենք տեսել ենք շատ ներգրավվածություն Եվրամիության առաջնորդների կողմից, օրինակ Եվրոպական միության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության գերագույն ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը հանդիպում է Հայաստանի արտգործնախարարի հետ, կարևորելով այդ հանդիպումը եւ էական համարելով նրա հետ բանակցությունները։ Եվրոպական հանձնաժողովի եւ արտաքին գործողությունների ծառայության պատվիրակությունն այցելում է Հայաստան, Երևան կարիքները գնահատելու առաքելությամբ։ Ինչ կասեք այս մասին? Is visiting Yerevan with mission to assess Armenians' needs. What do you have to say about this? Yes, the machinery is slowly gearing up. There is we also have an observing mission in Այո, մեքենան կամած թափ է հավաքում։ Մենք ունենք նաև դիտորդական առաքելություն Հայաստանում, որը գոնե տեղում լիարժեք ներկայություն ունի եւ ունի լավ դիվանագիտական ուղիներ անմիջապես արձագանքելու համար։ Այն կամած բարելավում է, նրանք իհարկե փորձում են նաև Բաքվին բերել սահմանների շուրջ բանակցությունների սեղանի շուրջ, ինչպես քննարկեցինք, դա չափազանց բարդ խնդիր է։ Ինչ վերաբերում է Հայաստանին աջակցելուն, որը երկրորդ մաս է, ապա այն ունի երկու հարթություն։ Առաջինը տնտեսական, երկրորդը ռազմական։ Տնտեսական առումով մենք ունենք ասոցիացիան համաձայնագիր, համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը հիմք է տալիս իրականում շատ ավելին անելու, քան ներկայումս արվում է, եւ այն ապահովում է Հայաստանի տնտեսական խոցելիությունը լուծելու շրջանակ դիվերսիֆիկացիայի ճանապարհով, այնպես չէ, որ Եմեն անմիջապես կփոխարինի Ռուսաստանին կամ Իրանին որպես առևտրատնտեսական գործընկեր, բայց դա մի տեսակ երրորդ ոտք է ապահովում տնտեսության համար, եւ դա ապահովում է անկախության աճ, քանի որ դուք այդ կերպ նվազեցնում եք կախվածությունը թե Ռուսաստանից, թե Իրանից։ Երկրորդը ռազմական մասն է, այն է Հայաստանի խաղաղության եվրոպական հաստատությունում ընդգրկելն է եւ պաշտպանական բարեփոխումներին աջակցությունը։ Դա իհարկե երկարաժամկետ խնդիր է, բայց մենք Ուկրաինայում տեսանք, որ երբ զինված ուժերն անցնում են բարեփոխումների, այս հատվածը նրանք շատ ավելի արդյունավետ են դառնում, եւ այստեղ նույնպես անհրաժեշտ է եվրոպական օգնություն։ Բանն այն է իհարկե, որ սա շատ նման է այն իրավիճակին, որ օրինակ 2004 թվականին Ուկրաինայում էր։ Եվրամիության շատ կանոնակարգեր, ընթացակարգեր խորթ են տեղական կառավարմանը եւ իրավական մշակույթին, քանի որ կար խորհրդային օրենսդրություն։ Effective in what they do and how they do what they do, and here also European assistance is needed. The thing is, of course, and this is very similar to the situation of, for example, of Ukraine in 2004. A lot of the EU regulations Այնուհետև եղավ անկախություն, բայց դու դեռ շարունակում ես հետխորհրդային տարածքի տեսք ունենալ, իսկ ինչպես անցնել մեկ այլ իրավական ավանդույթի, այլ կարգավորումների, կան բազմաթիվ տեխնիկական պահեր եւ մանրամասներ, շատ աշխատանք այն կանոնակարգերի իրականացման վրա, որոնք դուք հասկանում եք որպես իրավական տեքստ, բայց դրանք գործնականում կիրառելու ավանդույթ չունեք, կլինեն վերապատրաստման ծրագրեր պետական կառավարման համար։ Եվրամիության պաշտոնյաները կգան Երևան, հայ պաշտոնյաները կգնան Եվրամիություն վերապատրաստման համար, կլինեն նմանատիպ բոլոր բաները, որոնք փաստաթղթերը վերածում են գործնական տնտեսական կապերի։ Սա տեղի է ունենում, կրկին այս ամենը եւ տնտեսական եւ ռազմական առումով երկարաժամկետ ջանքեր են, ընդ որում այդ գործընթացում պետք է շարունակել դիվանագիտական զգոնություն պահել եւ գրպանում պատժամիջոցների սպառնալիք ունենալ, որպեսզի իսկապես կանխվի իրավիճակի վատթարացումը։ Yeah, this happens again. This is all both on the economic and on the military side a long-term effort. In between that, they have to pay diplomatic attention and have the threat of sanctions in their pocket to really deter the situation from going worse. And talking about ռազմական օգնության մասին խոսելով Եվրամիությունն այժմ խոսում է այն մասին, որ օգնի Հայաստանին ամրապնդել իր պաշտպանունակությունը տրամադրելով ֆինանսավորում եվրոպական խաղաղության հաստատությունից, ինչպես նշեցիք, կարող եք կպարզաբանել, թե դա ինչ ռազմական օգնություն կարող է լինել։ Դուք առաջարկում եք բարեփոխել հայկական բանակը եւ վերազինել այն, բայց Բրյուսելից լսում ենք միայն ոչ մահացու զենքի մասին, որոնք են առանձնահատկությունները։ What are the specifics? Yes.
So the lethal weapons come from individual member states like France, but also from other countries like India. The non-lethal assistance. Մահաբեր զենքերը գալիս են առանձին անդամ երկրներից, ինչպիսիք են Ֆրանսիան, բայց նաև այլ երկրներից, ինչպիսին Հնդկաստանն է։ Ոչ մահաբեր օգնությունը, որը հիմնականում վերապատրաստումն է, վերաբերում է դրան, թե ինչպես են ձեր զինված ուժերը կռվում, ինչպես են կազմակերպված։ Սրանք բարեփոխումներ են կապված նյութատեխնիկական ապահովման հետ, բարեփոխումներ վարչակազմի մեջ, պաշտպանության նախարարությունում, ինչպես է այն գործում, ինչպես է այն հաշվետու լինում քաղաքական համակարգին, ինչպես է նա վերաբերվում անձնակազմին, ինչպես է նրանց պատրաստում։ Այս բոլոր բաները, որոնք կարող են շատ անտեսանելի թվալ, բայց ի վերջո բավականին մեծ արդյունքներ են տալիս։ Քանի որ խորհրդային ռուսական ռազմական կառավարման համակարգը շատ անարդյունավետ է, այն աշխատում է, եթե ունես հսկայական երկիր եւ հսկայական բանակ, բայց Հայաստանը հսկայական երկիր չէ եւ հսկայական բանակ չունի։ Այսպիսով դուք չեք կարող թույլ տալ, որ այս բոլոր անարդյունավետությունները ներկառուցվեն համակարգում։ Ոչ մահաբեր օգնությունը վերաբերում է նաև այնպիսի կարևոր հարցերին, ինչպիսիք են կիբերպաշտպանությունը, անվտանգ հաղորդակցությունը, ողջ հրամանատարության եւ վերահսկման համակարգին, սկսած ապարատայինից մինչեւ ծրագրային։ Դրանք ընդհանցակարգեր են, թե ինչպես է իրականում ղեկավարում զորքերը մարտերում եւ այլն։ Դա կարևոր է։ Ուկրաինայում նման օգնությունն իսկապես մեծ դեր խաղաց։ So it's not unimportant. In Ukraine, this kind of assistance did a really great job. Do you think is there any kind of weaponry? Կա որևէ զինատեսակ, որ ձեռք է բերվում այս եվրոպական խաղաղության հաստատության միջոցով, թե այն այլ ֆինանսավորման է արվում? As far as I know, there are armored personnel carriers. Որքան ես գիտեմ, սպառազինության ցանկում կան զրահափոխադրիչներ, որոնք նախատեսված են Հայաստանի կողմից եվրոպական խաղաղության հաստատության միջոցով ձեռք բերելու համար, բայց զենքը նաև տրամադրվում է երկկողմանի։ Ֆրանսիան օրինակ Հայաստանին կտրամադրի հակաօդային պաշտպանության թեթև հրթիռներ։ Ես տեղյակ չեմ Եվրամիության մյուս անդամների երկկողմ գործարքների մասին, բայց սա օրինակ է։ Այսպիսով զենքն ավելի շուտ կգա Եվրամիության առանձին անդամ երկրների հետ երկկողմանի գործարքների միջոցով, այլ ոչ թե եվրոպական խաղաղության հաստատության միջոցով։ Այսպիսով դուք կարծում եք, որ դա տեղի ունենում, որ որոշ առանձին երկրներ օգնում են։ And I know it sounds very unspectacular, but I just give you one example that actually. Այո, դա է տեղի ունենում։ Ես գիտեմ, որ դա շատ անտեսանելի է, բայց ես ձեզ միայն մեկ օրինակ կբերեմ։ Դա սովորական առևտրային անօթաչու թռչող սարքերի օգտագործումն է, որոնք դուք կարող եք գնել շուկայում, որը հայերը խելամտորեն կիրառում են հակամարտկոցային կրակ վարելու համար։ Հակամարտկոցի կրակն այն է, որ եթե ունեք հակառակորդի հրետանի, որը կրակ է վարում ձեր ուղղությամբ, դուք որոշում եք, թե որտեղ է այն դիրքավորվում եւ ինչպես պետք է պատասխան կրակ վարել։ Դա զգալիորեն կրճատել է այդ ձեռնարկումների արձագանքման ժամանակը շփման գծի երկայնքով եւ դրանից հետո ադրբեջանական հրետանին շատ ավելի զգուշավոր է հայկական դիրքերը հրետակոծելու առումով, ինչը մինչ այդ բավականին հաճախ էր տեղի ունենում եւ այս դեպքերի փաստագրման օրինակը այսպիսով դրա տակ զենքերի համակարգեր դրանք պարզապես կոմերցիոն դրոններ են, հարցը դրանում է թե ինչպես են նրանք օգտագործվում ու այստեղ արդյունք կա, այնպես որ այո, եվրոպական խաղաղության հաստատության աջակցության մեծ մասը բավականին անտեսանելի է։ Դա ավիակիրներ չէ, ոչ էլ մեծ ինքնաթիռ, բայց այն լավ արդյունք է ապահովում։ Դոկտրինային ընթացակարգերը, սպաների վերապատրաստումը, սրանք չափազանց կարևոր են զինված ուժերի մարտի դաշտում արդյունավետ լինելու առումով։ Doctrine, procedures, officers' education, how to fight is enormously important in how effective armed forces are on the battlefield. So thank you very much, Mr. Gressel. Շատ շնորհակալ եմ, պարոն Gressel, իսկապես հետաքրքիր զրույց է։ Շնորհակալություն հայ ունկնդրին այս հարցերը պարզաբանելու համար։ Armenian audience. Thank you very much. Thank you. Խնդրեմ։ You're welcome. Ավարտեցինք Կիրակնօրյա վերլուծականը, ձեզ հետ Թամրազյանն էր, ստեսություն եւ խաղաղություն։